Արդար է, որ նախարարներն 7-ական միլիոնով պարգևատրում են, բայց թոշակառուի թոշակը 10 հազար դրամ է։ Դե ինքը կոյրը ասաց, ասաց, «Դե 10 մայթ տամ թոշակառուն, թոշակառուն 10 մայթ ինչ անելու»։ Դե որ զայ չի անում, թո տանը տա իրա կնգան, իրա ջևելցը։ Այդքան բան կարամ ասեմ, ուրիշ ոչ մի բան, հա։ Ես ուզում եմ հզոր Հայաստան, հզոր մի հատ լավ ղեկավար, հզոր վարչապետ։ Այդ թոշակ, այդ 10 հազարով ես ինչ եմ անելու։ Այդ որ 7-8 միլիոն, 10 միլիոն պարգևատրում կստանան, չեմ բավարարում, ես 10 հազարով բավարարվեմ, հա։ Իհարկե ոչ։ Ինչու արդար չի, ինչ պիտի անի այդ գումարը։ Այդ գումարը շատ ծախսելու տեղ կա, որտեղ չկա, որտեղ չկա ծախսելու տեղ։ Որբանոցներ կան, ծերանոցներ կան, որտեղ չկա ծախսելու տեղ։ Չէ, լա կուզեի 700 միլիոնականները զոհվածների ընտանիքին տալ։ Ավելի կբարձրանար իր պատիվը, ոչ թե կիջներ։ Եթե 7 միլիոն գումար է տալիս, ուրեմն 10 հազարն էլ քիչ էր, որ բարձրացրել էր։ Գոնե թոշակը մինիմում դառներ մի 100 հազար դրամ։ Ամենակիչը։ Մեր ղեկավարի ասելու բանը՝ 1000 դրամ տանք թոշակառուին, ինչ կանի, то թոշակառուին 50 էլ բան չի անի, 100-ն էլ բան չի անի։ Հələ դուք այդքան որ միլիոներ եք ստանում, հələ մի ամիս վերցեք 100 հազարով յոլա գնացեք ու հասկացեք թոշակառուն 110 հազարը ինչ կանի։ Էդի խոսալու էդի թեմա է, էդի խորհրդարանում խոսացողի ղեկավարի թեմա է, այդպես թեմաներով կարելի է, ժողովրդին պրոստը զբաղեցնում են, մթացնում են ուղեղները, բան են անում, թող որ մոռանան այդ սահմանները, հողերը, Ղարաբաղը մոռանան։ Այդպես ստից թեմաներ են գտնում ու ժամանակ են անցկացնում։ Խաբեությամբ են զբաղվում։